Բարև ձեզ։ Ամենպլյուսի եթերում հարցազրույցն է եւ այսօր մեր տաղավարում է իրավապաշտպան Նինա Կարապետյանցը։ Բարև ձեզ, Տիկին Կարապետյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Միշտ ուրախ եմ Ամենպլյուս ինձ համար զնակովի լրատվամիջոցը, միշտ ուրախ եմ այստեղ լինել։ Այո։ Դուք երեքս երևույթին հետևել եք բարձրագույն դատական խորհրդում տեղի ունեցած այդ իրադարձություններին, նիստին, որ մի քանի դատավորի լիազորություններից զրկեցին, այդվում նաև Դավիթ Հարությունյանին, և լրագրողներին թույլ չտվեցին մասնակցել այդ նիստին։ Լրագրողները նկարագրել էին, որ գրեթե նկուղային հարկից են և արկղերով շրջապատված են հետևում այդ նիստին։ Ինչպես է գնահատում ընդհանրապես այդ երևույթը, և կողմ եք արդյոք այդ դատավորներին լիազորությունից զրկելու ԲԴԽ-ի որոշմանը, չեք կարծում, որ այնուամենայնիվ դա արդարացի էր։ Ես այսպես ասեմ, հա, մի քանի հարց է շատ կարևոր, հա, իրականում։ Եթե բաց թողեմ, հետո կհիշեցնեմ անպայման։ Դատավորների հետ կապված ես եղել եմ այն մարդկանցից, ովքեր շատ խիստ ու կոշտ վեցինք օլուստրացիայի կողմնակիցն ա եղել, բայց բոլորի համար եւ հասկանալի խաղի կանոններով։ Անցումային արդարադատություն կատեգորիան ինքը բավականին կոշտ, շատ խիստ, չոր գործիքակազմա, որը այդքան էլ հաճելի չի լինելու շատ-շատերի համար։ Դրա արդյունքում գուցե կարող է եւ այսպես ասած զոհ գնան ոչ ընդքան վատ դատավորներ, բայց այդ process-ն էլ, որը մենք պիտի անցնենք։ Բայց միգուցե սա յուրօրինակ վեթինգ է, չէ՞, որ մենակ այս խումբ դատավորները չզրկվեցին լիազորությունից, նախկինում էլի մենք ունեցանք նման երևույթներ ու ընդհանրապես դատական համակարգից աղմկահարույց համբավ ունեցող դատավորների դուրս մղմանը։ Զուգահեռաբար, չէ, սա վեցինգ չի, սա հաստատ վեցինգ չի, որովհետև եթե նույնանման բողոք ստանում են արդարադատության նախարարը եւ մի դատավորին վերաբերյալ վարույթը հարուցվում եւ գործը գնում հաստատում ԲԴԽ-ը եւ իրան զրկում են լիազորություններից դատավորնելու, եւ մյուս դեպքում, եթե դատավորը այդքան էլ իրանց դեմ չի կամ մաքսիմում իրանց նկատմամբ լոյալ է, իշխանությունների նկատմամբ իրա վերաբերյալ որևէ գործընթաց չի սկսում, սա վեցինգ չի, սա ընտրովի արդարադատություն է, սա մի կողմից։ Այսինքն ես միշտ կողմնակից եմ եղել զտելու, լուստրացվելու, ինքս էլ այդ թվում նաև լուստրացվելու, թե պետք դատավոր չեմ, բայց բոլորի լուստրացիան, ովքեր հանրային դեմքեր են, հատկապես պետականը, պիտի անցնեն այդ լուստրացիան։ Կոշտ գործիքակազմով, սեղմ ժամկետով, բոլորի վերաբերյալ, հասկանալի խաղի կանոններով, ոչ թե ընտրովի եւ առանձին դեպքերում փակ դռնփակ դատական նիստերով ԲԴԽ-ը ես չեմ պատկերացնում, այդ ինչ պիտի քննարկեիք ԲԴԽ-ի նիստի ժամանակ, որ դրա համար անհրաժեշտ էր դռնփակ իրականացնել։ Այդ ինչ էիք անում ԲԴԽ-ի դատական նիստի ժամանակ, որ անհրաժեշտ էր անգամ դատավորին, հա, փաստացին ու չագրեմ մեղադրալին հեռացնեիք դահլիճից, նաեւ սպառնայիք, որ եթե ինքը չհեռանա, ուժով եք հեռացնել, ժողովուրդը ասում է, հասկանում եք ինչ եք անում, դա կատաստրոֆա է։ Ես շատ ու շատ հարցերում բազմաթիվ դատավորների հետ համաձայն չեմ եղել, բայց մասնավորապես հենց Դավիթ Հարությունյան, չէ՞, կարծեմ Դավիթ Հարությունյանի ընթացակարգը, որի վերաբերյալ գործը, որի այդ ամբողջ ընթացակարգը ինձ համար ոչ ընդունելի է, ոչ հասկանալի է, ոչ էլ հանդուրժելի է, եւ սա կարա լինի առաջին այսպես ծիծեռնակը, թեպետ միջև այդ եղել են տարբեր այսպես անհասկանալի process-ներ, բայց սա շատ կոշտ գործիքակազմ էր, սա ընտրովի բաներ, ընթացակարգեր, կոնկրետ մեկի հետ կապված, եւ սա դառնալու է սկիզբը շատ ավելի մեծ ծավալով խայտառակ գործողությունների։ Օրինակ, որ կլինեն բազմաթիվ դատավորների այսպես լիազորությունների սահմանափակումներ նորից էլի փակ ռեժիմով, ինչ որ գախնի, կիսագախնի ընթացակարգերով, անգամ բանը, հա, գիտեք, դատավարության մեջ այսպես է, եթե անգամ բուն process-ը ինքը լինում է փակ դռների հետևում, այսինքն կա այդպիսի ընթացակարգ բոլորի համար, հա, այսպես կա դատարաններում, քրեական գործերում, եթե կա գախնիկ, եթե կա ընտանեկան այսպես բռնության հետ կապված, եթե կա տարբեր հարցերի շուրջը, բայց ի վերջո այսպես ասած դատավճիռը հրապարակային է լինում, այսինքն բոլորը կարող են, բոլոր ցանկացողները կարող են մասնակցել, այսպիսի բան ես չեմ հիշում, այսպիսի բան, եւ եթե խախտումը սկսում է թույլ տալ իրեն ԲԴԽ-ն, այսինքն դատարանների դատարանը, այլ մնացածից ով ինչ ակնկալիք պիտի ունենա, իսկ ինչու է ԲԴԽ-ն նման բան թույլ տալիս ձեզ, որովհետեւ այդպիսի հրահանգ է ստացվել, այդպիսի մտադրություն ունի ամենայն հավանականությամբ բարձրագույն իշխանությունից, որովհետև ինքնուրույն այսպիսի որոշում, թեպետ է սա անպայման կասեմ, որ ԲԴԽ-ն ԲԴԽ-ն անկախ չի, որտեղ ԲԴԽ-ն ղեկավարում է մի մարդ, ով եղել է Նիկոլ Փաշինյանի կուսակցության անդամ, նկարն էլ կախել է իր տանը,
ներողություն, կաբինետում տանը կարող է կախած լինել, կաբինետում կախելա ու տենց նեղ պահերին զրուցիա բռնվել նկարի հետ ու հարցեր ատվել ու պատասխաններ ստացել ու չեմ բարոյական չոր կերպանա։ Հիմա եթե մի քանի բանով ասեմ, եթե Նիկոլ Փաշինյանը օրինակ արդարացնում է ազգային ժողովի նախագահի թքելը ու ասում է դե թեթև տարեք ժողովուրդ չի տենց ա եղել, հիմա այդ նկարը իր կախող նախկին արտադրության նախարարը ներկայաց ԲԴԽ-ի ղեկավարը, ինչ պիտի սովորի կամ ինչ պիտի լինի, սա պետք է նայել համակցության մեջ այս խնդիրը։ Չէ, լրագրողները հետ էլ ասեմ, հետո կհիշեցնեք համակցության մեջ խնդիրը նայելու հետ կապված։ Լրագրողների աշխատանքը սկսվեց սահմանապակվել շատ ավելի շուտ, դա նաև եղավ, հիշում եք, ազգային ժողովում հայտնի դեպքեր եղան, միջև անգամ աթոռները հավաքեցին, որ բանը լրագրողները հնարավորություն չունենան նստելու, որ զգաստ լինեն, երբ որ ազգային ժողովի նախագահան տենց անցնում է բանով, գուցե երբ հաջորդ էտապը լինի ծափահարելու սպարտադրանքը լինի, ու էլի բազմաթիվ իրավիճակներում լրագրողների աշխատանքը սկսեց սահմանափակվել, եւ դա պատահական չէ, որովհետեւ այդ երբ դու պատրաստվում ես անել գործողություններ, որտեղ որ չես ուզում լինել լրացուցիչ աչքեր վկաներ, դու սկսում ես սահմանափակվել, առաջինը սկսում ես սահմանափակել լրագրողների հետ համագործակցությունը, հաջորդը սահմանափակեցին կամ դրանից ավելի շուտ գուցե սահմանափակեցին այն ոչ այդքան հաճելի ու իրանց նկատմամբ ոչ այդքան լոյալ քաղաքասարակության այլ ներկայացուցիչների հետ շփումը, որտեղ դե ճշմարտությունը ոչ մեկ չի ուզում լսի, կամ ճշմարտությունը ֆիքսել, հետո տարածելը շատերին հաճելի չէ, որ դու այլ նպատակներ ունես։ Բայց համակցության մասին էլ ասեմ, այս խնդիրը պետք է համակցության մեջ նայել։ Մենք ունենք զուգահեռաբար, վստահաբար կարող ասեմ, աճող, օրինակ, ոստիկանության գործողությունների ճնշումների կամ անհամաչափության կամ բյուրտուժի կիրառման մեծ ծավալ ունենք եւ չդատապարտվող ծավալ ունենք։ Մենք ունենք իշխանության տարբեր ներկայացիչների տոտալ անհասկանալի աննորմալ վարքագիծ, որը դատապարտման եւս չի ենթարկվում։ Մենք ունենք դատարանների հիմա արդեն դատարանների նկատմամբ նաեւ ճնշման մեթոդաբանություն, որը, չգիտեմ, որովե պատասխանության էլի չեն ենթարկվում։ Այսինքն մենք ունենք բոլոր ոլորտներում այսպես ճնշում հասարակության վրա վախը բռնելու process է գնում ժողովի։ Այդ հարցերին ոստիկանություն եւ այլն առանձին կանադառնանք, բայց եւս մեկ հարց երեկվա իրադարձություններից կոնկրետ, ասենք Դավիթ Հարությունյանին, որը ըստ հարցումների, հա, փաստաբանական շրջանի ամենա բարձր վարկանիշ ունեցող դատավորն է եղել, ինչպես է գնահատում այդ հանգամանքը, եւ այդ երեկվա դատավորները Դավիթ Հարությունյան, Աստղիկ Խարայցյան, Արտակ Բարսեղյան, Տիգրան Պետրոսյան հիմքերը արդարացված չեք համարում, որով նրանք զրկվեցին, անկախ նրանից այդ նիստը փակ է եղել, լրագրողները մասնակցել են, չեն մասնակցել։ Մի բան ասեմ, երբ ասում են բանը փաստաբանների շրջանում տենց բարձր վարկանիշներ, մենք ունենք Հայաստանում մոտավորապես մի 3000 մի քիչ ավել փաստաբաններ, եւ ես վստահ չեմ, որ բոլոր փաստաբաններն են մասնակցում, հետեւաբար բոլոր փաստաբանների անունից ասել, որ ինքը ունի 80-ականի% վարկանիշ, օրինակ ես երբեք որևէ քվեարկությանը չեմ մասնակցել լինելով փաստաբան, եւ շատ-շատ մարդկանց գիտեմ, ովքեր չեն մասնակցել։ Հետեւաբար դա այն որ ասում որոշակի, հա, միանշանակ չի, հա, միանշանակ չի։ Ես պարոն Հարությունյանին եմ ասել, որ ես ունեմ հարցեր ձեզ որպես դատավորի, ձեր process-ների, ձեր գործընթացների, ձեր վարույթում գտնվող գործերի կամ որոշումների հետ կապված։ Անաչառության խնդիր է դա։ Անաչառության հետ կապված, վիճելիության հետ կապված, բայց սա այդ գիտեք որ կատեգորիացա, որ երկու իրավաբան կարող են ունենալ տարաձայնություններ մեկնաբանությունների մեջ, մոտեցումների մեջ, հա, վերաբերմունքի մեջ։ Ընդհանրապես, հա, իսկ այն, որ ինքը, բայց այն, որ այն ձևը, ես միշտ ասում եմ, ձևը, որով զրկեցի, գուցե եւ մեղավոր էր, գուցե եւ, չգիտեմ, շատ մեղավոր էին բոլորը, այտենց տոտալ, բայց մնացածի գործերին ես հազար ներողություն եմ խնդրում, բայց ֆիզիկապես չեմ հասցրել բոլոր գործերին արել։ Սա ուղղակի երբ այս գործը երբ դրմփակ process-ով սկսեց, ուղղակի ուշադրություն գրավեց, դրա համար եմ հետևել։ Զուտ ձևը, որով որ անում են, դա ընդունելի չի, այսինքն խախտումով խախտում չես կարող վերացնել, հանցագործությունով հանցագործություն չես կարող վերացնել, սպանությունով սպանություն չես կարողանում կանխել, հասկանում եք, դա բերելու է անընդհատ բանի նման, հա, այն Սնեժնիկոմ, ինքը անընդհատ ավելանալու է, ու ինչ որ մեկը հավեսի անգնելու, ամենայն հարցում դա իշխանությունն է լինել, որտեղ մնացած այդքան ռեսուրսներ չունեն, ու այստեղ պետք է շատ հստակ պատկերացնել, որ եթե այս process-ը չկասեցվի, չկանգնեցվի, դիմադրություն չլինի, սա շատ մեծ լուրջ խնդիրներ է բերելու։ Այս սրան նմանությունը, որ պատկերացնեք ինչի է նման, ես ինքս եղել եմ այն մարդկանց թվին, ովքեր պահանջում էր նախորդ հանցավոր ռեժիմի կարտառուն դեմքերի պատասխանության հարց բերել, բայց ամենաերևի
Vara orinacnere, Vanadzori khagakapeti Tegnatsuin, bolore giteine, bolore gitein, vor endeh khntirner ka. Իր կառավարման տարիներին եղել են լրջագույն խնդիրներ։ Մամիկոն Ասլանյանի նկատմամբ։ Մամիկոն Ասլանյանին հետ կապված։ Բայց երբ եկավ Մամիկոն Ասլանյանին կալանավորելու, այնպես կոչ ձերբակալու կալանավորելու, փակի տակ պահելու, գործը քրեական գործը ակտիվացնելու, հենց որ այդ մարդը իր թիմով եկավ ու հաղթեց քաղաքապետի բանին, հա, գործընթացին։ Ես համաձայն եմ, որ կա պատասխանության ենթարկելու պարտադիր պայման։ Բայց ոնց ես դու օգտագործում ու երբ ես դա օգտագործում, դա շատ կարևոր է, շատ-շատ կարևոր է, եւ սա անընդունելի է։ Եվս մի թարմ իրադարձություն, դու գիտեք, գրառում էլ կատարել եք, ես կարդացի ձեր մոտ, որ օրեր առաջ բերման ենթարկվեց Սասնա Ծռեր խմբի անդամ Վարուժան Ավետիսյանի որդին Դավիթ Ավետիսյանը խուլիգանություն կատարելու հիմնավորմամբ, նա մոտեցել էր Նիկոլ Փաշինյանին, վիրավորել էր նրան եւ ասել էր, որ դու պատասխան ես տալու իմ զոհված ընկերների համար։ Ստեղ ներողություն մի հատ ուղում, հերթականությունը շատ-շատ կարևոր է։ Դավիթը մոտեցել էր Փաշինյանին, ասել էր սկզբից, ասել էր դու պատասխան ես տալու իմ ընկերների կամ բառացիորեն չեմ հիշում իմ ընկերների մահվան զոհվելու հետ կապված պատասխան ես տալու, որից հետո իրան պարկացրել էին գետին, փակել էին բերանը, քիթն ու բերանը միաժամանակ, որպեսզի հնարավորություն շնչահեղձ լինելուց հետո ինչ որ մեկը ճանաչել էր Դավիթին, ասել էր բաց թող Վարուժանի տղան դեմքը բաց այնտեղ, այդ դրանից հետո նոր հնչել էր, այսպես վիրավորական բարեր էին հնչել, որտեղ հերթականությունը շատ կարևոր է, գալ մոտենալ մարդուն ու վիրավորել ու հետո ինչ որ էլի տեքստ ասել, դա այն չի, հերթականությունն ա եղել լրիվ հակառակ, այսինքն խեղտամահ լինելու, խեղտա շնչահեղձ լինելուց հետո նոր Դավիթը վիրավորական արտահայտություններ ա հնչել։ Ամեն դեպքում ինչպես է գնահատում երևույթը, իրադարձությունը, ինչքանով է արդարացված համարում նրան բռնելը, ձերբակալելը։ Նախ ես շատ մեծ կասկածի տակ դրեցի տրամաբանությունը, հա, երբ որ վարչապետը այդպես մեծ կորտեժներով, մեծ արագությամբ մարդկանց տակը գցելով, անգամ մենք զոհեր ունեցանք կին եւ դեռ չծնված երեխա մահացան, այդ պրոցեսը, հա, փակել փողոցները, ասենց բոլորն տոտալ վիճա, մեկ էլ հանկարծ ու ես այդ օրինակը բերեցի, ոնց կարող է մարդը վտանգի տակ լինի, երկրի ղեկավարը անկախ անձերից, անձերի հետ այդտեղ բացարձակ խնդիր չկա, ու երկու շաբթի, չորեք շաբթի ու փատ օրերը այդպես լուրջ վտանգված լինի ու քաղաքը տոտալ պարալիզացի, որտեղ վարչապետն անցնում, իսկ կիրակի իրիկուն է, ինքը տենց գնա բաց սրճարանում նստի ու կողքը չլինի գոնե մի հատ անվտանգության աշխատակից, որը եթե տեսնում ավոր մոտ են։ Դե այդքան էլ այդպես չի, ըստ երևույթին անվտանգության աշխատակիցներ կլնեն, որոնք այդքան էլ տեսանելի չեն լինում։ Չէ, կան տեղեր, որտեղ ինքը պիտի տեսանելի լինի, եւ վերջապես տեսեք, հիմա կարողացել է Դավիթը, տենց բան չի էլի, նինջայի ինչ որ բաներ հակումներ չունի, տենց չի, որ այստեղ կորելա հանգարց Կոպերֆիլդ, այստեղ կորելա վարչապետի կողքը հայտնվելա, չէ, ինչ որ տարածք անց է, չէ, ու տեսել ինքը պիտի նկատի, անվտանգության աշխատակիցը պիտի նկատի վարչապետին մոտեցող մարդը տրամադրվածա լավ, վատ, այսպես գալիս է փաթաթ վիճակատը պաչի, թե գալիս է ինչ-որ բան ունի ասելու կամ գուցե բան ունի անելու։ Իսկ թույլ չտար ինքը մոտենալ վարչապետին։ Գոնե այնքան մոտիկ լիներ, որ չկարող այնտեղ կա փորձեն կանգնեսել, չեմ ասում ինչպես ծնողներին բանի, երրաբլուրում օլորեին տենց ոտու ձեռան են քաշքշելով, ծեծելով տանեն հասնեն խաղմաս, բայց գոնե ինչ-որ կասեցում։ Ինչ է քեզ հակասում դրանից։ Հակասում է տրամաբանությունը, երբ որ մի դեպքում դուք սենց շարասյուներով գնում եք արագորպիսի մարտակը գցելով ու քաղաքը պարալիզացնում, մյուս կողմից դու գնում ես, նստում ես ազատ ու որևէ մեկը չկա քո կողքը, որ քեզ բան անի, հա, պաշտպանի։ Տրամաբանությունը չեմ տեսնում, մեկի անհրաժեշտությունը, մյուսի այս մյուս վարկագծի պարագան։ Այս առաջինը, երկրորդը ես վստահ եմ եւ համոզմունք ունեմ, որ ցանկացած հանրային դեմք, հատկապես պաշտոնյաներ, պետական պաշտոնյաներ պիտի համակերպեն այն մտքի հետ, որ կան մարդիկ, որ ձեր ընտրած ճանապարհը նշանակում է, որ ձեզ հետ լիքը մարդ համաձայն չի լինելու, որ ձեզ մոտենալու են փողոցում եւ իրաց տեսակետը հայտնեն, չեմ ասում բռնություն, չեմ երբեք ու ոչ մի դեպքում, վիրավորանքն էլ ընդունելի չի, ցանկալի չի, բայց ամեն դեպքում հանրային մարդը, քաղաքական ճանապարհը ընտրած մարդը, բարձրագույն պաշտոններ, այս պաշտոնների ձգտող եւ հասնող մարդը պիտի համակերպի այդ մտքի հետ, դա քո ընտրած ճանապարհի, այսպես մի մասնիկն է։ Եթե Նիկոլ Փաշինյանին տրվում է, քաշքշում էին այդ դեպքերում։ Ճիշտ եք ասում, ավելն ասեմ, չեն քաշքշում։ Նախկինում Պրիվետ Ռոբի համար տանում են զուգարանում, այնքան էին տպում, որ սպանում էին, բայց մենք բոլորս մերժել ենք այդ համակարգը։
մենք մերժել ենք այն մոտեցումը, որ մեզ համար ընդունելի այդ տարբերակը, այսինքն ասել որ առաջ ծեցում են, առաջ ծեցումին դրա համար առաջ չենք ուզում, մենք ապագան ենք ուզում, վաղն ենք ուզում, այսօրվա օրով նորմալ վերաբերմունք ենք ուզում։ Միտքս կտրվեց, ինչ որ բան էի ուզում ասել, լավ, ես առանցքում կհիշեմ։ Լավ, վերջին շրջանում դեպքեր են եղել նաև ոստիկանությունում փաստաբանների բռնության ենթարկելու, դա ինչպես է, դա ինչի արդյունք է, եւ վերջո, ինչպես դուք եք նախորդ դեպքում ասում, որ դա վարձագույն իշխանությունից թելադրված վարքագիծ, այս դեպքում էլ արդյոք դա եք նկատում, թե այլ երևույթ է, այլ բնորոշում կարող եք տալ։ Նվազագույնը արգելված վարքագից չի, ոստիկանների կամ իրավապահ մարմինների ներկայացուցիչների կողմից փաստաբան ծեցելը չէ, տփելը, որտեղ այտենց չեն ծեցում, ծեցում են այտենց 1-2 հարվածա լինում, այն ինչ որ արել են դա լրիվ ուրիշ կատեգորիայի մեջ է։ Առնվազն գլխավոր գերագույն հրամանատարի եւ իրավունքների ազատությունների գլխավոր երաշխավորների կողմից նման արգելք չկա, դա նվազագույնը, առավելագույնը այո կարող է նաև հրահանգ լինի, որ վախեցրեք, մաքսիմում մարդկանց աչքը վախեցրեք, որպեսզի դիմադրության կամ ըմբոստության կամ չգիտեմ չհամաձայն իշխանությունների գործողությունը չհամաձայնվելու հնարավորություն չլինի, ուրիշ տրամաբանություն այստեղ չկա, փաստաբանին ծեցում եք, որ ինչ անեք, որ մնացած բոլորը, պատկերացնում եք, որ բոլորը Տիգրանի հետ կապված, սա հերթական գործն է, որտեվ Քարամյանի հետ, ոնց էր աննա, Արգիշտի Քարամյանի անձի հետ կապված նաև Գալստյան Արտակի, Բանոյի Արտակի հայտնի դեպքի հետ, այդ ժամանակ էլ քննարկվեց իր թեկնածությունը, այսպես մասնակցությունը, ու ոչ մի արձագանք իշխանությունների կողմից չեղավ, Տիգրան Առաքելյանի դեպքում էլ արդեն իր անունն է դրվում, այսինքն հիմա տեսեք, հիմա որ այդ ամբողջ puzzle-ը հավաքում եք իրար հետ, փաստաբան են ծեցում, մարդկանց են փողոցում ծեցում, քաշքշում, մարդը անգնում նորից այն հին ժամանակների նման քնչականների, պատուհանների հանկարծակի մարդը անգնում, չգիտեմ, ու այս բոլոր puzzle-ն է դատավորներին են փորձում լիազորությունը ձգել, այս բոլոր puzzle-ները, որ հավաքում եք միտեղ, ստացվում ընդամենը մի պատկեր, հա, ստեղծել այսպես անհանգստության, վախի ու ճնշվածության մթնոլորտ, որի պայմաններում որևէ մեկը ռիսկ չի անի, թպրտա, այսպես ասել, սեփական կարծիք է։ Իսկ ինչպես եք գնահատում արդեն 1-2 տարի ներդրված ոստիկանական բարեփոխումները, որոնք արդեն վերջնակետին են, կարելի ասել, մոտեցել, նախայն որ ոստիկանությունը դարձավ ծառայությունից ներքին գործերի նախարարություն եւ ընդհանրապես այդ բարեփոխված մասի արդյունավետությունը, բարեկների գործնային արդյունավետությունը։ Ինքը շատ լավ իդեա է, շատ ինքը գաղափարը, այսպես անցումային արդարադատության գաղափար բաղկացիչ մասերից մեկն է, որովհետև երբ որ դու ճունես քո համակարգը այնքան հին է, փչացած է, վարկաբեկված է, որ չի կարողանում աշխատի ու իր միջոցով կամ իրան թեթև բարեփոխելու միջոցով հնարավորություն ճունես հասնել քո նպատակին, դու պիտի ստեղծվես ուրիշ մի հատ կառույց, այն նույն տրամաբանության մեջ ստեղծվեց բաները, հակակոռուպցիոն դատարան ստեղծվեց, տարբեր այդպես քննող մարմիններ ստեղծեցին եւ այլն, նույնը ստեղծեց ոստիկանության հետ կապված։ Հիմա ամբողջ խնդիրը թե դու ում էիր վերում ներգրավում այդ համակարգերի մեջ, առաջինը, որտեղ այնտեղ հայտնվեցին մարդիկ, որոնք որ թեպետ այդպեսի էքսեսներ կարային լինեին, հա, հայտնվեն պատահական մարդիկ, որովհետեւ այտենց լինում է։ Ինչ որ անուններ գիտեք, ինչ որ մարդկանց։ Միայն դեպքերը, որ բարեկների մեջ եղել են մարդիկ, ովքեր թմրանյութ են վաճառել, արդեն նոնսենս է, հա։ Հները որ ծախեն, ես կասեի դե լավ, հիմա սովորույթի ուժով կամ հին կադրերով միգուցե դա այդպես գալիս է, այդ բանը չի կտրվել։ Թմրանյութի վաճառքը միշտ հովանավորվել է որևէ արդարադատության համակարգի որևէ կառույցի բարձրագույն պաշտոններ զբաղեցնող մարդկանց կողմից։ Միշտ այդպես եղա։ Երբեք հնարավոր չի վաճառել թմրանյութ, եթե դու չունես կռիշա։ Այսինքն հիմա որ թմրանյութը մեր երիտասարդության շրջանակներում շատ լայն տարածում ունի, որ ու արդեն Նիկոլ Փաշինյանը այդ արարում, որ դա անվտանգության խնդիր է առաջացրել, դա հովանավորվել է բարձրաստիճան պաշտոնյաների կողմից։ Լավ, եկեք հեսա միտքը բարձրանեմ, որ տենց ապրիորի չհնչի։ Թմրանյութը երկրի տարածքում կարա հայտնվի իմ պատկերացմամբ երկու տարբերակով։ Առաջինը, եթե դա արտադրվում է քո երկրում, իսկ դա հնարավոր չի արտադրել, ասենք, պաղպաղակի կամ չգիտեմ, տակ դիրի, ինչ որ շշալցման հեղուկների ինչ որ հնարավոր չի։ Դա արտադրվում է բաներում, հա, դեղորայք արտադրող հատուկ կազմակերպություններում, որը մենք ունենք եւ հատուկ տեխնոլոգիաներով եւ հատուկ մասնագետների ներգրավմամբ։ Այսինքն
Arachi tarberakը դա արտադրվում է Հայաստանում եւ այդ այդ կառույցները, այդ գործարանները, որոնք դեղամիջոցներ են ապրում, իրանք պիտի լինեն լրջագույն հսկողության տակ, որովհետեւ միշտ կա այդ գայթակղությունը շատ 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 փող աշխատել։ Ինչի հաշվին, նո անվտանգության կամ ներկրվում է բանը, կամ ներկրվում է, այո, կամ ներկրվում է դրսից։ Երկու դեպքում էլ պետությունը ունի բացառիկ ոչ միայն իրավունքներ, այլ պարտականություններ այդ ամեն ինչը վերահսկելու, տոտալ վերահսկելու, որովհետև դա իսկապես դա ազգային անվտանգության խնդիր է, որովհետև դժվար թե ասենք սենց մեծ հասուն տարիքի մարդիկ տենց պարապությունից գնան բանանեն, հա, այդ ոնց է կոչվում, սինթետիկ նյութերի հետ զբաղվելու բանանեն, նպատակ ունենա, բայց երիտասարդների շրջանում ինքը դպրոց է հասել, ինքը հասել է ամենա տենց անգամ այս տարիքա, չգիտեմ, 10-11 տարեկան բաներա, թվերա հնչում, ես պանիկայի մեջ եմ, ու դա ասում են նաև ոստիկանները։ Հիմա ես խնդրում եմ, էլի ինձ ասեք, ո՞նց է հնարավոր տեղում արտադրել տոտալ վերահսկողության պայմաններում կամ պարտավորության ներքո կամ սահմանից անցկացնել մեծ ծավալի թմրանյութ, որը որ էլի պիտի լինի տոտալ վերահսկողության ներքո, ով է դրա կրիշան, ինչ որ մեկը պիտի կանգնած լինի, չէ՞, դրա թիկունքում հնարավոր չի անցկացնել տոննայով անցկացնել թմրանյութ ու ոչ մեկ դրա մասին չիմանա, գա հասնի բանանի կարուկեկով, գա հասնի ինչ որ պահեստ, եւ բացայտի միայն այն դեպքում, երբ որ Իտալիայում հայտնի դա, այո, դա հնարավոր չի, եթե դա թիկունքում չունի կանգնած շատ բարձրաստիճան պաշտոն։ Ես չեմ կարող պնդել, որ դա այս մարտնա կամ այս մարտնա այս մարտնա, բայց վստահաբար կարող եմ ասել, որ ամենաբարձր մակարդակներում պիտի ու մնա հովանավորներ։ Այդ դեպքում ինչպես է գնահատում այդ հայտնի դեպքը, որը կապված էր նախկին պատգամավոր եւ դահակնախկին պետ Միրան Պողոսյանի հետ, դրա հետ կապված կարծեք թե նրան բերման Հայաստան բերելու ինչ որ գործընթացի մասին ակնարկներ կային, նա ճշտահերքեց, որ կապ ունի դրա հետ, եւ այն, որ քրեական հետախուզման մեջ գտնվող ոչ միայն այս գործով մարդը կարող է զանգել Հայաստանի ԱԱԾ-ի տնօրենին, հա, ուղիղ զանգել, նա հետ զանգի։ Ես երևույթ է ինչպես եք մեկնաբանում ընդհանրապես։ Մի կողմից, գիտեք, Հայաստանը շատ փոքր է, շատ-շատ փոքր է ու շատ-շատեր իրար ճանաչում են։ Մանկության ընկերներ կարան լինեն, դպրոցի ընկերներ կարան լինեն, ինստիտուտից ընկերներ կարան լինեն, թաղից, բակից, չգիտեմ, տարբեր ընդհանուր ծանոթներ կարող են նույնը հեռախոսներ։ Բայց երբ որ հետախուզման մեջ գտնվողնա զանգ տալիս ԱԱԾ-ի տնօրենին ու այսպես իրար հետ զրույցներ են ունենում, դա շատ հետաքրքիր process է, շատ, չնայած չեմ զարմանում, որովհետև դրան զուգահեռ օրինակ ունեցել ենք իրավիճակ, երբ որ գործող գլխավոր դատախազը գնացել է նստել է մի միջոցառման նախկին հետախուզության մեջ գտնվող մյուս գլխավոր դատախազի կողքը ու իրար հետ մեդալ են ստացել ու իրար ձեռ են երևի սխմել շնորհավորել, այսինքն այդ անտրամաբանական Ռուսաստանում կատարված Ռուսաստանում, հա, այո, Ռուսաստանի դաշնության ինչ որ միջոցառում են մասնակցել հետախուզման մեջ գտնվող նախկին գլխավոր դատախազը, գործող գլխավոր երկուսն եւ այո, ու Դավթյանն էր կարծեմ այն ժամանակ, երկուսն էլ մեդալ են ստացել նույնտեղից, զա սլուժենիա ատեչիստու ենթադրում եմ հենց ճիշտ տեղից էլ ստացել են երկուսն էլ, այնպես որ ոչ մի զարմանալու բան չկա, հա, դա ցավոք սրտի այսպես այն ինչ որ տեղի ունենում։ Տիկին Կարապետյանց, իսկ ինչպես է գնահատում ապօրինի գույքի բռնագանցման այս գործընթացները, բավականին մեծ թվով պաշտոնյաներ ու բավականին մեծ թվով գույքի մասին է խոսք, այնուամենայնիվ բավարարում է այդ ընթացքը, այդ process-ը ձեզ արդյունքները, թե դեռ շուտ է ավելի շատ արդյունք։ Հա, սրա հետ է կապված է, մի քիչ որ հետ գնանք, մենք պիտի ունենանք երկու տարբերակ, կամ իսկապես լուրջ մոտենանք ու լավ նախապատրաստվենք ու լուրջ ծավալի սկսենք աշխատանքներ անել, այն ինչ որ թվացյալ էս պահին կարծես թե սկսել է, բայց այսը դրա մասին կասեմ, կամ պիտի այսպես ասած համաներման նման ինչ որ բան հայտարարեն, այսինքն ցուցակագրեին գույքը, այսպես ասած, գային ասին ժողովուրդ ջան, լավ, ավելի կարճ բացատրեմ, գային ասին ժողովուրդ ով ինչ ունի, ով ինչնա Իրանը համարում, թե քո Զոնքանչի աննովա, Դղաներ Ձաքյան աննովա, Վարորդի աննովա, եկեք բան արեք, հայտարարագրեք, այ դրա 30% օրինակ բերեք, մուծեք պետությանը 20 տարվա կտրվածքով, քիչ-քիչ բերեք վճարեք, որ ձեր բիզնեսներն են, չկանգնի գործող գործարաններն են, չպարալիզացվեն, մնացածը ձեզ ինչ եղել եղել է անցած լինի։ Մյուս տարբերակը պիտի բոլորի վերաբերյալ սկսեն գործընթացներ, բայց դա էլ է շատ կասկածելի process է ընթանում, որովհետև ոչ մեկին, օրինակ ինձ անձնապես, լավ, ոչ մեկին չասեմ, մարդը կարող է հասկանալ, ինձ անձնապես հասկանալի չի, հա, այդ
Ինչի շուրջ են բարեխոսում, ինչի շուրջ են պայմանավորվում, որ պահից պայմանավորվածություններ են տեղի ունենում քրական գործակալ կասեցնելու հետ կապված, հա, եկել են առանձին գործեր կան, որոնցով այսպես համաձայնության են եկել, ինչ որ գումարներ վճարելու դիմաց քրական գործերը կասեցնելու, հիմա ինձ համար դա ինչ որ փակ դռների հետևում առևտրիա նման։ Բայց մյուս կողմից էլ, եթե հարցը քրական գործին չի հասնում, դժվար թե բան մարդը կամավոր տանի վճարի, չէ՞։ Ընդունում եմ, ընդունում եմ։ Մեր կողմից էլ դա իր համար միգուցե դժվար կլինի ընդունել, որ ես գողացել եմ, դրա համար էլ չէ, բան եմ անում։ Այդ հասկանում եմ, ես ուղղակի չեմ հասկանում, օրինակ, ինչ գումարից, գիտեք, այդ մեծ, շատ մեծ գումար դեպքում գանթակղությունը շատ մեծ է խնդիրներ առաջացնելու կամ կոռուպցիայի մեջ չհայտնվելու։ Երբ որ խոսում են, օրինակ, այսինչ գումարը 30% կամ 5% բերել վճարելու գործը փակելու մասին, ով է որոշում, ինչից են որոշում, որ ելակետային տվյալներից են, իսկ գուցե ինչ-որ գույքեր չեն ներառում, իսկ գուցե ինչ-որ այսպես զիջումներ են անում, ինչի դիմաց, հա, հա, այդ առաջինը, քննող մարմինների, հա, իրավաբանների հետ կապված, որովհետև դա շատ փակ դռների հետևում է, շատ փակ է, ես չգիտեմ, ինչ-որ մեկը տեղեկացված է այդ պրոցեսներին, թե ոնց են լինում, հետ ոնց պայմանավորվեցին, որ գույքերն են հաշվի առել, որ գույքերը հաշվի չեն առել, ինչն են աչքաթող առել, ինչ աչքաթող չեն առել, այսինքն այդ գործերը իրանք փակ են, եթե այդ գործը հրապարակվի, եթե այդ գործերը օրինակ յուրաքանչյուր անձի մասով, այս հայտնի մարդն է, նախկին Պաշտոնյանը ունեցել այս կան գույք, այսքանի մասով չի կարողացել ապացուցի, որ դա օրինակ անձակում է ունեցել այդ եկամուտը, այսքան մասը ներվել է, այսքան մասը փոխանցվել է Հայաստանին, հա, նման բաց հայտում եք դուք յուրաքանչյուր գործի դեպքում։ Ես պատկերացնում ինչ որ թափանցիկության process պիտի լինի, հավաքվենք միասին, որոշենք, որ չափն ենք համարում, որ նաև իրավունքի խախտում չլինի մարդու հետ կապված, ամեն դեպքում մեր երկրի քաղաքացին է, թեկուզ եւ քրական գործայրա վերաբերյալ հարուցված կամ կասկածներ կան, բայց մենք պիտի հասկանանք, հա, որովհետեւ Հայաստանը գիտեք ոնց է, այսինքն գիտեք, բոլորս գիտենք, հա, որ ասում ես, այսինչ դեսպանատոն օրինակ որտեղ, հա, շատերը տաքսիստներ բան ասում են, ոչ գիտես, Հովի Կաբրանյանը տան կողքը օրինակ, հա, կամ այսինչ դա Լիսկայի տան կողքը, կամ սա, այսինքն երկար ժամանակ բոլորը իմացել են, թե դա ում է իրականում պատկանում, բայց դենց իրանց չտեսնելու տեղ են դնում։ Հիմա ես մտավախություն ունեմ, անկեղծորեն կասկածներ ունեմ, իսկ կարող է շատ բաներ կան, գործարաններ, դենց տներ, դղյակներ, ինչ որ օբյեկտներ, որոնք որ իսկապես գիտեն, որ պատկանում է այսինչին, բայց ստիկի չեն ներառել ցուցակի մեջ, որպեսզի վճարվող գումարի թիվը չլինի շատ ավելի փոքր։ Ես իրավունք ունեմ այդ կասկածը ունենալու, թե չէ։ Եթե չի հրապարակվում ցանկեր, եթե չեն ասում, թե ինչի մասին է խոսքը, ինչի շուրջ են պայմանավորվել, ինչի շուրջ այս ձևակերպումը եղել, ես կասկածելու իրավունքներ ունեմ։ Մի կողմից, մյուս կողմից էլ վերջնական որակյալ այսպես արդյունք ակնկալել, քանի դեռ չկա դատական որոշումները, վերջնական դատական ակտ բոլոր ազյաներով այսպես ծանցած, մենք պետք է սպասենք, տեսնենք ինչ են անելու, որտեվ սա կարող է ներպետական դատարաններով չավարտվի, սա կարող է գնահատի եվրոպական դատարան եւ իրավունքի խախտումով, այսինքն մենք այսքան տարի կպարզվի, որ պահել ենք այսքան քնիչ, այսքան դատախազ, այսքան դատավոր, լրացուցիչ դատավորների հաստիկներ ենք ավելացրել, դատարաններ ենք ստեղծել, աշխատակազմեր ենք ստեղծել, այսքան տարի սաղին վարձատրել ենք, ու հետո դա գնում է եվրոպական դատարան իրավունքի խախտումով հետ գալի, ու մենք բոլորս այդ դատարան քնիչ դատախազ պահածներս մեր հարկերով պահած այդ համակարգից զատ, պիտի վճարենք նաև մարդուն իր խախտված իրավունքի դիմաց։ Ու սա այսպիսի դեպքեր կան, այսպիսի դեպքեր եղել են, ու որևէ մեկը այս շրջանակում որևէ պատասխանության չենթարկվի։ Ոնց որ եղել է նախկինը, ոչ դատավոր, ոչ դատախազ, ոչ բան, քնիչը պատասխանության չենթարկվեն, փողը վճարենք մենք Հայաստանի Հանրության քաղաքացիներս, իրանք մնան իրանց պաշտոններում, քաղաքական պատասխանատվություն որևէ մեկը իր վրա չստանձնի, որտեվ այս process-ը ինչ որ մեկը առաջարկել է, չէ, ինչ որ մեկը ասեց, կային, ասենք, չգիտեմ, խմբեր, խմբակներ, դա նախարարներ եւ մնացածը, ովքեր ասում են, որ սա լավագույն միակ հնարավոր տարբերակն է, ու իրանք էլ քաղաքական պատասխանության չեն ենթարկելու։ Իսկ ինչ տպավորություն ունեք ի վերջո Բարձրաստիճան Պաշտոնյանների դատավարությունների, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, ես չեմ հետևում, ես չեմ հետևում, որովհետև դա ֆարս է, որովհետև ես համոզմունք ունեմ, որ թե Քոչարյանի, թե Սերժ Սարգսյանի դատավարությունները պիտի այդ հոդվածներով չլինեն, ես համարում եմ, որ իրենք արել են գործողություններ, որոնք Հայաստանի Հանրապետությանը տարել են, սուվերենությունը դրել են կասկածի տակ,
Suverenitățile nevazetele în maximum încă n-au năravore nevazetele, stercatele în Hayastane, concret Rusastane, dar și tuțunit. Evident, megadrank, capitolul ne-a șat uriș megadrank. Edfoni, vrea, micani, milona, ce de mici cana, ce mel, tvernel, dar ce mel, vor da farsa, inseta crichici. Imamal vor zume, imana, ca am cam virea ora cam banel ca, e pardunez, on s-o himarați din hasara cuțeană. Real, irakan, lurgi, megadrank, ne-i poharen, perele ne-a smat, ce de Ես ինչից ես կամ փող ավերդ, շորդ թարգեք, պետությունն են դրե հարվածի տակ, պետականությունն են մեր դրե հարվածի տակ, բերել եք փողի հարցեք լուծում, այդ փողը համեմատելի չի, ինչ կան է մեծ գումարի մասին լինի, այդ գումարը համեմատելի չի այն վնասի հետ, որը մեզ որպես պետություն, պետականություն արել են, ավելի կոնկրետացնեմ, երբ որ Յուժնակովկասկի ժիլեզնեի դարոգի ստրատեգիական նշանակություն, կարևորագույն նշանակություն ունեցող բանը հանձնել են, այդ կառույցը հանձնել են ռուսներին ու դա ավիրվել է պրոստը, պրոստը ավիրվել է ու այսօր էլ այս իշխանությունները չեն էլ կարողանում ի վիճակի էլ չեն այդ գործերը բացել, քննել, որովհետև մեկին պատասխանության ենթարկել, որովհետև այդ թվում նաև ավիրվել եւ ինչու չեն կարողանում, որովհետև այդ թվում նաև Լավրովը իրան թույլ է տալիս, մենք այնքան ենք կորցրել այ Սերժ Սարգսյանի, Քոչարյանի գործերով, գործողություններով սկսած եւ այս Նիկոլ Փաշինյանի դրամաբանական այդ շարունակությամբ արդյունքում մենք այնքան ենք կորցրել մեր սուվերենությունը, որ ուրիշ երկրի արտաքին գործերի նախարար իրան թույլ է տալի մատ թափտա, ասի որ ռուսական կապիտալով այսպես հիմնարկների վերաբերյալ քրեական գործերը լավ մտածեք, եթե որ քրեական գործեր եք հարուցում, լավ մտածեք, ասում եմ ժողովրդիան, քրեական գործը քնեցվեց, որովհետեւ այդպես էր պետք ու բազմաթիվ քրեական գործեր քնեցվել են, խոսքը գնում էր Յուժնակովկասի ի ժիլեզնեի դարոգի հյուսիս հարավ ճանապարհը այսպես բզիկ-բզիկ անելու, բայց ճանապարհը փաստեր են, չէ՞ ասում, գումարը եկելա, դրա պատասխանատուն եղելա, ճանապարհը չկա, պատասխանության ենթարկված երկմար չկա, հարցի ցակում քրեական գործ կա, ես հիշում եմ քնչական այդ խմբի ղեկավարը ասում էր, որ այնքան մեծ են գործերը, այնքան շատ է կուտակված այդ քնչական սենյակում, որ այդ քննիչը մի կերպ է հասնում իր աթոռին, որ նստի, այսինքն հազարավոր էջերով, հատորներով քրեական գործը եւ դեռ քննվում է, սենց ասենք ժամանակը ցույց տվեց, որ հյուսիս հարավ ճանապարհը մեզ համար, Հայաստանի համար այս վերջի ֆոնին ճակատագրական, ռազմավարական, ճակատագրական կարևորություն ունի, եւ այդ ճանապարհը չսարքելը Հայաստանի Հանրապետության պետականությանը թիկունքին հարված հասցնել էր։ Հիմա այդ գործերը չքննող պատասխանության չի ենթարկողները նույնքան պատասխանատու են այդ գործի համար։ Ձեր կարծիքով միտումն է, որ դանդաղեցում է գնում այդ գործի քննմանը։ Եթե ինչ որ մի բան քեզ համար կարևոր է, դու քո բոլոր ուժերը ներդնում ես այդ խնդիրը լուծելու համար։ Շատ փոքր օրինակով բերեմ, հա, եթե իմ տանը հրդե հա, մենք ամբողջ ընտանիքով չենք ասում, որ եկեք մեկս պատուհանները թող լվանա, որտեվ որոշել ենք պատուհան լվանք, եկեք մեկս, չգիտեմ, վինդիլը բանանենք, քանդենք, ձգենք, մեկն էլ չգիտեմ ինչ անի, նստի գիր կարդա, որտեվ որոշել է գիր կարդա, մենք մեր բոլոր ուժերը ներդնում ենք այդ հարցը լուծելու համար, հետո մեկը պատուհանը լվանում, մեկը վինդիլը սարքում, մեկը ճաշը սարքում։ Ասածս ինչ է, եթե դու քո համար դա կարևոր է ու դու որոշել ես, որ դա պիտի անես, քո ոչ թե մի քննիչ պիտի քո սենց արանքներով անցնի, այլ պիտի լիներ 100 քննիչ, պետք էր 100 քննիչ ներգրավել, 100 քննիչ ներգրավել, բազմաթիվ գործեր են ապօրինի գույքի բռնագանձվում, տնտեսական այլ հանցագործություններ, քաղաքական եւ այլ խնդիրներ, այսինքն այդ իրավապահ համակարգը, հիշում եք, ասում են ճկռում է այդ գործերի տակ եւ չի հասցնում։ Եթե անհրաժեշտ է իրավապահ համակարգի ներսում նաև կարծիքներ կային, դուք էլ եթե չեմ սխալվում նման կարծիք հայտնեք, որ ներքին դիմադրությունն էլ է մեծ այդ գործերի բացի։ Հիմա ներքին դիմադրությունը շատ ավելի մեծ է լինելու, հիմա շատ-շատ ավելի մեծ է լինելու։ Այս ֆոնին, որ այսպես դատական համակարգի կողմից միջալոց ասեմ, եթե ինչ-որ մեկին թվում է, որ այսպես սա այտենց զիլ գործիք հա ու կարողանալու են սաղին ճնշեն այտենց դրանց գրպանը, որովհետև այնտեղ աշխատում են, մենք իմես կարող եմ համաձայն չլինել շատ-շատերի տեսակետի հետ, վերջնական որոշումների հետ համաձայն չլինել, բայց այնտեղ աշխատում են գիտակից մարդիկ, հասկացող մարդիկ, ուժեղ մարդիկ, եւ այնտեղ վստահ եմ կլինի դիմադրություն, ես համոզված եմ դրանում, նույն դիմադրությունը իրանք կհանդիպեն նաեւ փաստաբանների կողմից, նույն դիմադրությունը կհանդիպեն, այդ ձեր ասած դիմադրությունը մի քիչ ուրիշ դիմադրություն է, հա, այնտեղ այսպես հետաքրքրություն կար, գայթակղություն կար, ինչու ոչ, նաեւ պաշտպանվածություն չկար։ Ես միշտ ասում եմ, այդպիսի գործեր քննելու համար շարքային քնիչ չես կարա բերես,
Այդ քնիչը պիտի ունենա տիեզերական մաշ, այ վարչապետը այն, որ սենց կորտեժով գնում գալիս է, այդ կորտեժով պիտի այդ քնիչներն ու դատախազները գնային, իրանց ընտանիքի անդամները պիտի գնային, որտեղ այդպես գործ քննելու ժամանակ քիրախի տակ է քո ամբողջ ընտանիքը, ու ոչ մեկ չգիտի, թե այդ մարդը, որ առավոտը իրիկունը դուրս փակում է գնմատուն, եթե բավական գնմատուն, Իրանը իր հարևանները կամ այդ գործի, այսպես թիկունքում կանգնածները, այդ գործները կազմակերպողները ինչի են ունակ, այդ մենք գիտենք, ու ինչ վտանգ է իրան սպառնում, դա էլ կարելի է պատկերացնել։ Ինչ երաշխիք են ստեղծել քնիչի դա, ինչ խմբեր են ստեղծել աշխատելու համար, լավ թող 100 քնիչ չբերեն, թող բերեն 10 քնիչ եւ բերեն բազմաթիվ էքսպերտներ, որովհետեւ քնիչը կարող է չտիրապետի այդ գիտելիքներին, դա նորմալ է, որտեւ այնտեղ կան բան տնտեսական, այս ասենք հաշվարկային, ֆինանսական, տարբեր այսպիսի հարցեր կան, նաեւ մասնագիտական, չգիտեմ, այսքան փորել, այսքան փռել, այսքան չափել, ոնց են չափում, ոնց են վանանում, այդ ամեն ինչը պիտի լինեն մասը։ Հրավիրեք էքսպերտներ, թող հավասար հետները օր ու գիշեր աշխատեն։ Եթե ձեզ ցանկացած համար կա կոնկրետ հյուսիս հարավը բացահայտել։ Ոչ հյուսիս հարավը, ոչ Յուժնակովկասի ժիլեզնեի դարոգի, ոչ էլեկտրոցանցերի հետ կապված, ոչ մի բանի հետ, այն ինչ որ հատկապես կապված է Ռուսաստանի հետ եւ մեր կարևորագույն անվտանգային հարցերի հետ կապված, ոչ ցանկություն ունեցել, ոչ էլ անելու են, ոչ էլ տես նպատակ ա եղել։ Այս բաների հետ կապված, գույքի հետ կապված, ապօրինի գույքի հետ կապված, ինչի ասենց արագ շրջանառության մեջ դրել, որովհետև այս են խոստացված իբր կոպեկ առ կոպեկ, այնց լումար լումա հետ ենք վերելու, այդ կոնտեքստից է սա, թվացյալ այս տեսանելի դաշտում կարծինքա է, հասկանեք, այդ պատկերն է, որով հասարակությանը կարելի է կերակրել։ Անպայման կասեն, երբեք տեսե երկրի նախագաները դատարաններում ամբաստանյալի աթոռներ, բայց դա միայն կարծինքան է, դրա հետևում իսկ տիկին կարապետյան ներողություն, դրա հետևում Հայաստանի Հանրապետության շահը, պետական շահը, ես չգիտեմ, չեմ տեսնում դրա մեջ որտեղ, իսկ որքան ապացուցելի է հնարավոր, երբեմն միգուցե օբյեկտիվ կամ միգուցե բոլորովին էլ ոչ օբյեկտիվ, 90-ականներից հետո հայտնաբերված այդ, այսպես ասած, ապօրինի գույքի ապացուցման այդ գործը ինչքան օբյեկտիվ կարող են լինել, այն ժամանակ իրավիճակը ուրիշ էր, թե ամեն դեպքում բոլոր իրավիճակներում, եթե անօրինական որթիվը ուզումա լինի, ապացուցելի ուզումա լինի, թե չլինի, դրանք պետք է ջրի երես դուրս գան եւ պատասխան։ Ես էլ եմ կարծում, որ ազնիվ լինելու համար պետք է սկսել սկզբից, պետք է ամբողջ ծավալը դիտարկել։ Այլ խնդիրա, որ որոշ բաներ հնարավոր չի լինի ապացուցել, որովհետեւ եթե հիշում եք, մի քանի անգամ բանի գործկոմի արխիվն ավարվել, մի քանի անգամ դատախազության արխիվն ավարվել, մի քանի անգամ տարբեր տեղերի արխիվներ են վարվել, տարբեր մարդիկ, ովքեր կարող էին վկայություն տալ, արդեն չկան, տարբեր տեսակի փաստաթղթեր, այսպես ասած, կորուսյալ կյանքով են ապրում կամ ապրում են միտեղ կամ չեն ապրում, գտնեն կամ չեն գտնի, բայց գոնե փորձ անելը, հնարավորինս բան ստանալը, թե չէ եկեք բան անենք, հա, ինչի ասենք 90-ականներին ապօրինի հարստացածները ավելի լավ տղեկ էին կամ աղջիկ էին, քան 2000-ականներին, ի՞նչ տարբերություն։ Մի վերջին հարցը խնդրում եմ ամփոփ, ընդհանրապես ինչպես է գնահատում Հայաստանում ժողովրդավարական վիճակը, մակարդակը։ Ինձ համար չափանիշը մի քիչ ուրիշ է, ինձ համար, եթե շատ-շատերի համար չափում են, օրինակ, չգիտեմ, ոստիկանության գործողությունների կամ իշխանությունների արձագանքը, այսինչ անանելու, ես ինձ համար չափում եմ ժողովրդի վերաբերմունքով, ու դա շատ սկզբունքային հարց է, որովհետև 2018 թվականին ժողովրդը դուրս եկավ փողոց ու պահանջեց, գուցե տենց գեղեցիկ դասագրքային ձևակերպումներ չտվեց, թե ինքը ինչ է ուզում, բայց պահանջը մեկն էր, ինքը այլևս չէր ուզում ապրել այն ավտորիտար երկրում, որով մենք ապրում ենք, ինքը այլ երկիր էր ուզում, եւ հիմա այլ դժգոհությունները, որոնք անընդհատ հնչում են տարբեր հարթակներից, տարբեր ձևաչափերով, տարբեր ձևերով, այդ թվում նաեւ փողոցում վարչապետին մոտենալով ու արտահայտելով, այդ դրանք նրա մասին են, որ մարդիկ ուզում են ժողովրդավարություն, մարդիկ չեն համաձայնվում, որ ոստիկանը, այսպես բան, հա, իր ցանկությամբ ինչ-որ մեկին ծեցի կամ չծեցի, դատարանը իր ցանկությամբ բան անի, հա, որոշում կայացնի կամ ապօրինի կամ չկայացնի, կամ դատարանի նկատմամբ ապօրինի ընթացակարգերով որոշումներ կայացնեն կամ չկայացնեն, հասարակության մեջ սա շատ արագ գեներացված, այսպես process է գնում, ու ամենայնց համար ուրախացնող մասը, եթե երկար ժամանակ խոսում ենք հարց տալուց փողոցում, երբ մենք ենք խնդիրը բարձրացնում, ասում ենք, այսինքն խնդիր կա, չեք տեսնում, հարցեր հնչում, ասում եմ, ես ով եմ, ես ինչ կարամանեմ, կամ ես
ինչի պիտի խառնվեմ, ես ոչ մեկնեմ ու ինձանից ոչ մի բան կախված չի, այսօր սկզբունքորեն այլ մոտեցում կա հասարակության մի զգալի մասի մոտ։ Իրանք ասում են, ասեք ինչ պիտի անենք, ինձանից ինչ է կախված ու ես այս պահին ինչ պիտի անեմ որպես քաղաքացի։ Դիրքորոշումների մոտեցում կա էական սկզբունքային ու դա շատ-շատ հուսադրող է, նշանակում է, որովհետև իշխանությունները գալիս են ու գնում են, բոլոր իշխանությունները գալիս են ու գնում են կամ հեռացվում են։ Այսինքն ժողովրդավարության այդ մեխանիզմները արդեն սկսել են աշխատել եւ մարդկանց գլխի մեջ տեղի ունեցել, չգիտեմ, հոգու սրտի մեջ, որտեղ է, բայց մտքի մեջ փոփոխություն կա։ Իրանք իսկապես զգում են իրենց պատասխանության մասը եւ նաեւ ինչ որ գործողություններ, ինչ որ անշրջելի այլևս։ Իհարկե անշրջելի է։ Ազատ մարդուն հնարավոր չի կանգնեցնել։ Դա այլևս անդառնալի process-ա լինելու։ Շնորհակալություն։ Այս լովնատայի վրա էլ ավարտենք մեր զրույցը Տիկին Կարապետյանց։ Ես հիշեցնեմ, որ մեր տղավարում էր իրավապաշտպան Նինա Կարապետյանցը։